Իմ հարցն այն է, որ ձեզ մեղադրում են գողերը կորցնելու մեջ, ասում են ճիշտ է, մենք թալանում ենք բանակազինվորի հաց ենք գողանում, բայց մենք կարում ենք կորուպցիոներ ենք, բայց Շուշի պահող ենք, Հադրութ պահող ենք, դուք այս գրավող ենք, երբ որ 25 տարի շարունակ երկու հակամարտող փաստացի պետություններից մեկը ունենալով նավթադոլարներ, այո, նաև անձամբ խրված լինելով կոռուպցիայի մեջ, բայց միևնույն է ունենալով անհամեմատ մեծ բյուջե, զինվել է ու զինել է իր բանակը, իսկ Հայաստանի Հանրապետությունում փաստացի տեղի է ունեցել բանակի թալան, բնականաբար այդ 25 տարիների արդյունքում գալու էր ու հասնելու էր ուժերի անհամադրելիության այնպիսի մի աստիճանի, որը բեկել 2.5 տարում մեզ ցավոք չի հաջողվել։ Ու այո, մենք մեղավոր ենք գուցե նրանում, որ 2.5 տարում մեզ չի հաջողվել բեկել այդ հարաբերակցությունը։ Բայց մենք էլ սուեր էինք գնում, որոնց հրթիռները չէին աշխատում։ Սուերը, եթե իրենք մի քիչ ավելի շուտ գնեին կամ էլ ավելի ժամանակակից սպառազինություն մի քիչ ավելի շուտ գնեինք, կհասցնեինք նաև հրթիռները գնել։ Բայց այն խոսեցիք դղյակներից, 3 տարի է, ի՞նչ է կարել, որ այդ իմանանք այդ սարի գլխին գտնվող դղյակը։ Ապօրինի ձեռբերված գույքի մասին օրենքն ենք ընդունել, որի մասով, ինչ եթե չեմ սխալվում, այսօր կան բացված մի շարք գործեր։ Չկա դատարանում որևէ քննվող դատարանում չկա, բայց կարծեմ վարույթում կան մի շարք գործեր։ Պարոն Ալեքսանյան, Արցախը, Արցախի մեծ մասը կորցնելու 5000-ից ավելի զոհ ունենալու ինչով է մեղավոր։ Բնականաբար հիմնական մեղքի բաժին այն մարդկանցն է, ովքեր որ 25 տարի շարունակ առանց մի գրամ խղճի խայթի թալանել են, ովքեր իշխանությունը մեղավոր չի։ Ներկայիս իշխանությունը մեղավոր է նրանում, որ 2.5 տարում չի կարողացել բեկել ուժերի այն հարաբերակցությունը, որը ձևավորվել էր նախկին ապիկար իշխանությունների շնորհիվ։